Եթե ձեր ընտանիքի անդամը Ամերիկայի քաղաքացի է կամ ունի green card, ապա նա կարող է միջնորդել, որպեսզի դուք ևս գաք և բնակվեք Ամերիկայում։ Նա պետք է ներկայացնի I-130 դիմումաձևը։ Այս դիմումի միջոցով հաստատվում է ձեր ազգակցական կապը։ Դիմումի հաստատումից հետո ձեզ կկանչեն հարցազրույցի ձեր երկրի դեսպանատանը։ Հարցազրույցը հաջողությամբ հաղթահարելուց հետո ձեզ կտրամադրվի միգրացիոն վիզա, որով դուք կարող եք գալ և մշտապես բնակվել Ամերիկայում։ Ամերիկայի քաղաքացիները կարող են միջնորդել իրենց ամուսինների, երեխաների, ծնողների, քույրերի և եղբայրների համար։ Իսկ green card ունեցող անձինք կարող են միջնորդել իրենց ամուսինների և չամուսնացած երեխաների համար։ Այս գործընթացի տևողությունը մի քանի ամսից մինչև 10 տարուց ավել է, կախված նրանից, թե որ առաջնահերթության ազգականի համար է ներկայացվում դիմումը։ Ամենավերջին առաջնահերթություն ունեն քույրերը և եղբայրները, բայց նրանց համար ևս կան ընտանիքի վերամիավորման տարբերակներ, որը հնարավորություն է տալիս ձեր ընտանիքի անդամի հետ վերամիավորվել ընդամենը մի քանի տարիների ընթացքում։